Region 5 plus na yeterum parevces. Այստարվա հուլիսի 1-ից ուժի մեջ մտած անկանխիկ գործառնությունների մասին օրենքը դրական իմաստով փոխում է քաղաքացիականի որակը, թե տեղի ունենում ճիշտ հակառակ պրոցեսը. Ցնցումներ, անորոշություն, բազմաթիվ հարցադրումներ, հարկային լրացուցիչ բերդ տնտեսվարողների համար, տեխնիկական չլուծված մի շարք խնդիրներ, հեշթեր բանկերում կամ նախընտրած բանկում գործարքի անհնարինություն, բանկային միջնորդավճարներ եւ այլն. Հուլիսի 1-ից մի ամբողջ շղթա գործելու է նորովի բայց մարդիկ պարզապես պատրաստ չեն դրան։ Պարզ օրինակ, քաղաքացին գնելու է ապրանք, որի արժեքը գերազանցում է ընդամենը 300 000 դրամը, կամ վիրահատվելու է, որի համար վճարելու է հիշյալ գումարից ավելին։ Նա այլևս չի կարողանում կանխիկ վճարում իրականացնել։ Առանձին գործարքների դեպքում, օրինակ, կրթաթոշակների, պետական գնումների, կրթական, նոտարական, փաստաբանական, այդ թվում խորհրդատվական ծառայությունների դիմաց կատարվող վճարների մասով սահմանվել է պահանջ։ Դրանք ամբողջությամբ իրականացվելու են անկախիկ եղանակով։ Անկախինք են լինելու նաև աշխատավարձերը, բանկերի վարկային կազմակերպությունների կողմից տրամադրվող վարկերը և փոխառությունները։ Տրամադրված փոխառությունների մարումը, ապահովագրական հատուցումները ևս անկախիկ եղանակով են իրականացվելու։ Region 5 Plus-ի թիմն այս շաբաթ անդրադառնում է անկախիկ գործառնությունների մասին օրենքին և այն մտահոգություններին ու հարցադրումներին, որոնք ունեն քաղաքացիները։Օրենքը կիրառելու հմտություններ ձեռք բերելու համար բիզնես ոլորտն ընդհանրապես իրավաբանական անձինք մոտ 6 ամիս ժամանակ ունեին։ Հաշվապահական գործակալություններն ու Հայաստանի Հաշվապահների ասոցիացիան այս ընթացքում դասընթաց վերապատրաստումներ ու խորհրդատվություններ է իրականացրել, բայց խնդիրների փնջից ոչինչ չի պակասել։ Սկսենք Լոռու մարզից և դիտենք թեմայի վերաբերյալ Վանաձորի մի քերուստանկերության պատրաստած տեսանյութը։ Հայաստանի Հանրապետությունում հաշվառված պետական գրանցում ստացած ձեռներեցները, մեր երկրում գործարար ոլորտում ստորաբաժանումներ ունեցող օտարերկրացիներն ու ընդհանրապես բոլոր իրավաբանական անձինք հուլիսի 1-ից ֆինանսական գործարքներ սկսել են իրականացնել բացառապես անկանխիկ եղանակով։ Դժվար ա եղել քարտերից գնալ, կանխիկացնել, բերել, վճարել, այս ամեն ինչը հանգեցրել է օրենքի փոփոխությանը, բայց հիմնականում ակնկալիքը հենց թվերի կրճատումն է։ Թեև օրենքն ընդունվել է դեռևս տարեսկզբին, բայց իրավաբանական անձինք այսօր էլ լիարժեքորեն պատրաստ չեն այս փոփոխությանը։ Կարդում եմ կարճ էր նման տեսակի փոփոխությունները յուրացնելու համար, որովհետև եթե իրավաբանական անձը ունի հաշվապահ, գիտեմ, առնչվում է օրենսդրական իրավական ակտերի հետ, ֆիզիկական անձինք այդքան էլ պատրաստ չէին։ Գործարարները գտնում են, որ խնդիրներին դեռ կհասցնեն բախվել առաջիկայում օրենքի կիրառությանը զուգընթաց։ Կաթը մենք ընդունում ենք գյուղացիներից, իսկ քանի դեռ ես չեմ ընդունում կաթը որևէ հիմնարկությունից, դա նշանակում է, ես իրավունք ունեմ նրանց հետ տվյալ րոպեին մինչև 300 000 դրամի կանխիկ գործարք կատարել։ Բայց ես մեծ պրոբլեմներ կունենամ, եթե կաթը ձեռք բերեմ որևէ այլ կազմակերպությունից, այսինքն այդ մասով ես կունենամ արդեն իսկ խնդիրներ։ Մտավախություն կա, որ գործարար ոլորտում ավելի մանր ընկերությունները մրցակցությանը չեն դիմանա։ Մի գուցե հետագայում գործընկերային ինչ-որ միջավայր ստեղծվի և մենք սկսենք մշտական միշտ այդ նույն անձից գնել, արդեն իսկ մրցակցային դաշտում չմտածելով, որ այնտեղ էժանը կար, այստեղ թանկ է, բայց սա է ձեռք տալիս, քանի որ ինքը օրենքի սահմանում այսպես ճիշտ է, մենք էլ չենք կարող փնտրել, մենք այդ ժամանակի առումով էլ այդ խնդիրը կունենանք։ Եվ բնականաբար այդ ամեն ինչը ազդում է ինչի վրա, մեր արտադրած մթերքի վրա, այսինքն էլի է կանք հետ և հետադարձ կապով հասնում ենք քաղաքացուն, այսինքն մենք այդ ամեն ինչը տեղադրելու ենք քաղաքացու գրպանի վրա։ Նոր օրենքի կիրառությունը նոր խնդիրների առաջ կարող է կանգնեցնել հատկապես միկրոձեռնարկատերերին, ովքեր ազատված են հարկերից։ Այս ոլորտում ես այդքան էլ վստահ չեմ, որ մարդիկ իրազեկված են հիմա, որովհետև կան իրավաբանական անձինք և ազգներ, ովքեր ընդհանրապես չունեն հաշվապահներ, համարելով, որ չունեն ոչինչ անելու։ Բացի նշվածները, նոր օրենքի կիրառությունը նաև ոչ միայն իմացություն, այլև տեխնիկական հնարավորություններ էր ենթադրում։ Անկանխիկը բերեց նրան, որ իրավաբանական անձին կանհաձեռներեցները, ովքեր ունեն ՀԴՄ-ով գործնեություն իրականացնելու, հա, գործնության այս տեսակը պիտի ունենային պոստերմինալներ, այսինքն անկանխիկ վճարում ընդունելու գործիք պիտի դներ իր մոտ գործարարը։
Սա նշանակում է ավելի սերտ համագործակցություն բանկերի հետ։ Օրենքի կիրառության հենց սկզբից խնդիր առաջացավ բանկային համակարգի հետ համագործակցության արդյունքում։ Սկսեցին զտվել բանկերը, ովքեր կարող էին աշխատել օրենքին համապատասխան։ Սա էլ բերեց խնդիրների նոր շղթա, երբ գործարարը տարիներ շարունակ աշխատել է մի բանկի հետ, հիմա ստիպված էր բանկից բանկ գնալ անհրաժեշտ գործարքի համար։ Օրենքի մասին իմանալ և օրենքը կիրառելի դարձնելը, դրանք տարբեր բաներ են։ Մի հեռուստաընկերություն Ռեգիոն 5 Plus-ի համար։ Նշենք, որ անկանխիկ գործառնությունների մասին օրենքն ուժի մեջ է մտել փուլային տարբերակով։ Նախ Երևանում 2022 թվականի հուլիսի 1-ից, ապա Հայաստանի Հանրապետության մարզերի վարչական կենտրոններում 2023 թվականի հուլիսի 1-ից, արդեն 2024 թվականի հուլիսի 1-ից այն կտարածվի Հանրապետության ամբողջ տարածքի վրա։ ԱՄԵԿ Plus-ի պատրաստած տեսանյութը օրենքի և դրանից բխած դժվարությունների մասին է։ Ես չգիտեմ աշխարհում մի երկիր, որտեղ կանխիկ գործարքը սահմանափակվի 300 000 դրամի սահմաններում։ Այս ամսվա սկզբից ուժի մեջ մտած օրենքն արդեն իսկ լուրջ խնդիրներ է ստեղծել տնտեսվարողների շրջանում։ Բիզնես ոլորտը, առևտրի ոլորտը այսօր կանգնած է լուրջ խնդիրների առաջ։ ԷԴՄ սարքերի վրա փոստ տերմինալների ակտիվացումը այդ խնդիրներից մեկն է։ Կենտրոնական բանկը, քանի որ մնացած բոլոր բանկերին արգելել է գործողությունն անել, սահմանափակել է երկու բանկերի միջև, ըստեղ էլ ունենք խնդիր հերթերի գոյացման պատճառով։ Պետական եկամուտների կոմիտեից սակայն տեղեկացնում են. Հաշվետվությունների ներկայացման էլեկտրոնային համակարգում արդեն հասանելի է ՀԴՄ սարքում անկանխիկ վճարման ընդունման գործառույթի ակտիվացման դիմումը։ Հարկ վճարողների դիմումը այնուհետև փոխանցվելու է ԱԳԲԱ կամ Ամերիա բանկերին, որոնց հետ էլ համագործակցում է կենտրոնական բանկը։ Գործարարի խոսքով, տնտեսվարողները հետագայում պարտադրված են լինելու մինչև 5% միջնորդավճար վճարել այս բանկերից մեկին։ Դա գործարքի միջնորդավճարն է, դա հաշվի բացման միջնորդավճարն է, գումարի շարժի միջնորդավճարն է, գումարի ելքագրմանը։ Եթե տնտեսվարողը չի ապահովում այդ որոշակի տոկոսը, որը անկանխիկ անման, ստիպված է լինելու որոշակի տուգանային գումար վճարել բանկին։ Սկսած 4600 դրամից ամսական չարած շրջանառության համար վճարելու է։ Սամսոն Գրիգորյանն ընդգծում է. Հաջորդ տարվանից, երբ օրենքը սկսի գործել նաև մարզերում, օրենքի ողջ ծանրությունը կզգան նաև մարզային խանութները, որտեղ դեռ պարտքի ցուցակներ կան։ Նրա գնահատմամբ այս իրավիճակում հատկապես մանր բիզնեսը ստիպված կլինի նվազագույնը 2-3%-ով թանկացնել ապրանքի գինը։ Իսկ տեղյակ են քաղաքացիներն այս փոփոխություններից։ Արդյոք գիտեն, որ նույն օրենքի համաձայն աշխատավարձերի վճարումը ևս անկանխիկ եղանակով է կատարվելու։ Տեղյակ եմ ևս շատ սխալ օրենք է։ Բանկերին է հարստացնում, ուժվոշ մի բան։ Կուկրետ ես իմ թոշակը ստանում եմ Ռուսաստանից, այդ պատճառով ես կուզենայի, որ անկանխիկ լիներ։ Այդ օրենքը ընդունելուց առաջ պետք է բարելնեին, ժողովրդին նախապատրաստեին, որովհետև ով որ ունի անօրինական գումարներ, ինքը մանր կանարունը այդ գումարները ծախսի։ Ըստ Սամսոն Գրիգորյանի, վերջին տարիներին Հայաստանում անկանխիկ գործարքները 40%-ով աճել էին, որը բավականին լավ միտում է, սակայն կառավարության այս որոշումը կփոխի իրավիճակը։ Ստիպված կլինեն չգրանցված աշխատողներ ունենալ, որովհետև այսօր գիտենք, մեր քաղաքացիների միշտ վար հատված խնդիր ունի դահքի հետ, կաճի նվիրատվությունով ձևակերպված պայմանագրերը։ Կրիպտոարժույթների արգու վաճառքը իդեալական ստվերի գործիք է, իդեալական կոռուպցիոն գործիք է, որը տեսեք չի արգելվում Հայաստանում։ Խախտումների դեպքում սահմանված են տուգանքներ 100 000 դրամից սկսած։ Պետական եկամուտների կոմիտեն խոստացել է այս շրջանում մեղմ գտնվել տնտեսվարողների նկատմամբ։ Չէլ կարող կիրառել ՊԵԿ-ը վարչարություն, որովհետև պետությունը ոչ մի գործողություն չի արել, որպեսզի այս գործիքը սկսի աշխատել։ ԱՄԵԿ Plus հեռուստաընկերություն Ռեգիոն 5 Plus-ի համար։ Հուլիսի 1-ի շրջանառության մեջ դրված անկախի գործառությունների մասին օրենքով նախատեսվում է, որ պետբյուջեին առնչվող գործարքները ևս հիմնականում լինելու են անկանխիկ։ Սա նշանակում է, որ շրջանառությունից դուրս են եկել բոլոր հարկատեսակների գանձումների համար տրամադրվող անդորագրերը։ Քաղաքացիները հարկերն այլևս համայնքապետարանների գործակալներին չեն վճարելու։ Դրանք մուծելու են կամ Հայփոստի տերմինալներով, կամ բանկերում համապատասխան հաշվեհամարներին։ Սա լուրջ մտահոգություն է
առաջ բերել հատկապես գյուղերի բնակիչների մոտ, քանի որ շատ համայնքներում տերմինալներ ու բանկային մասնաճյուղեր չկան։ Հետո էլ գույքահարկը, հողահարկը, աղբահանության եւ այլ վճարները տերմինալներով կատարելիս անձը պետք է միջնորդավճար մուծի, ինչը մարդկանց համար ավելորդ ծախս է, բանկեր հասնելն էլ ժամանակի կորուստ։ Դիտեք թեմայի վերաբերյալ Գալայի պատրաստած տեսանյութը։ Ձմեռը որ գազելը բան չեղավ, ինչ ախ դեստոն։ Կարա տոնսի փողես եղան։ Այսուհետ Ջաջուրավան գյուղի բնակիչ Գրիգոր Թորոսյանը ստիպված կլինի քաղաք հասնել, որ ընդամենը 500 դրամ հողահարկ վճարի տնամերձի համար կամ 150 դրամ որպես աղբահանության վճար։ Երրորդ կարգի հաշմանդամը հաշվել է, ամենաքիչը 1000 դրամ ավելի գումար պիտի ծախսի, որ երթուղայինով գնա քաղաք, տերմինալով իր հարկերը վճարի եւ վերադառնա գյուղ։ Նախկինում հարկային գործակալներ իրեն այցելում թոշակի ու նպաստի օրերին հարկերը գանձելու համար։ Մեր համար էլի շատ դժվար կլինի։ Նպաստ թոշակով ենք, մենք լույսերը բարձերը մուծում, ես հնարավոր չէ օրեր տամ քաղաք։ 3-500 դրամ վճարողի համար 300 դրամ հավել վճարումը արդեն իսկ խնդիր է առաջացնում։ 150 դրամ աղբի վարձմուծողը 300 դրամ էլ պետք է միադել 2 ամսվա ավել աղբի վարձել վճարի, որ միջնորդավճար վճարի, որ այդ աղբի վարձը ամսական վարձը վճար է, դա արդեն չգիտեմ, աբսուրդի է նման։ Ախուրյան խոշորացված համայնքի Ջաջուրավան բնակավայրը բանվորական ավան է եղել։ Այստեղ ժամանակին բնակվել են Կրի գործարանի աշխատողները։ Գործարանը 88-ի երկրաշարժին փլվել է, բնակիչներն էլ ակամայից դարձել են գյուղացիներ, բայց առանց վարելահողերի և գյուղտեխնիկայի։ Այստեղ ոչ խանութ կա, ոչ սպասարկման օբյեկտ։ Կին արմատները գնում են կարտոլի, քյախանի, տղամարդիկ է, գործ ունեն։ Ուրիշի մոտ էլ մենք բանվոր ենք աշխատում, այդ ձևով ապրում ենք էլի։ Ջաջուրավանում 187 մարդ է ապրում, որոնք պետք է ենթարկվեն օրենքի պարտադրանքին, սակայն ինչպես վճարել հարկերը, երբ գյուղում ոչ տերմինալ կա, ոչ բանկ, ոչ էլ փոստային բաժանմունք։ Գիշեր ցերեկ արտուն են մնում, որպեսզի իրենց բերքը էս տոթից, շոկից փրկեն, որ մնաց միադել ավելորդ ֆինանսական ծանրաբեռնվածությունների տակ դնենք մեր ազգաբնակությանը, որ գնան անկանխիկ եղանակով վճարեն։ Իմաստը։ Ըստ Վարդան Եկիլիկյանի, խոշորացված համայնքի 33 բնակավայրերից միայն մեկում, Ախուրյանում, կա բանկ, փոստային բաժանմունքներն էլ մինչև 30,000 դրամի վճարման դեպքում 1% ծառայության վճար են գանձում։ Դա ավելորդ բեր է գյուղերի բնակիչների համար, ինչը նաև կարող է հարկեր վճարելուց խուսափելու պատճառ դառնալ։ Արդյունքում տուժում են համայնքները, մեր բյուջեները, որտեղ պլանավորված գումարներ կան, որոնք հաստատ համոզված ենք, որ եթե ոչ 30-40%-ով, բարդադիր 20-30%-ով բյուջե եկամուտները պակասելու են այս տարի։ Ըստ նրա, որոշումն ընդամենը պետական բյուջեն լցնելու և բանկային համակարգում լրացուցիչ միջոցներ գեներացնելու համար է։ Մյուս կողմից էլ 21-րդ դարում մարդիկ դեռ գերանդիով են խոթընձում, ձմռանը ցախով ու աթարով տականում։ Եվ այսպիսի կենցաղով ապրող գյուղացին ստիպված պետք է լինի հավելյալ ծախսեր անել, անցում կատարելով անկանխիկ գործարքներին, զարգացած երկրների չափորոշիչներին համապատասխան։ Գալա հեռուստաընկերություն, Ռեգիոն 5+ համար։Կենսաթոշակառուներին և նպաստառուներին բանկային քարտով անկանխիկ գնումներ կատարելու դիմաց խրախուսելու համար հուլիսի 1-ից քարտապան կենսաթոշակառուները և նպաստառուները վճարումներն անկանխիկ կատարելու դեպքում հաջորդ ամիս անկանխիկ գործարքների հանրագումարից կստանան 10% հետ վճար։ Սակայն թոշակառուներն իրենց հաշվարկներն ունեն, եթե անկանխիկ գնումներ կատարեն սուպերմարկետներից, որտեղ ասենք միրգ բանջարեղենն ավելի թանկ է, քան շուկայում, ապա 10%-ի փոխհատուցումը չի ծածկի տարբերությունը։ Կարելի է կանխիկ ու էժան առևտուր կատարել բաց շուկաներից։ Բացի դա, թոշակառուներն ասում են, կոմունալ ծախսերը նույնպես չեն կարողանա անկանխիկ կատարել, նախ չեն տիրապետում օնլայն ծառայություններից օգտվելու հմտություններին, հետո չունեն համապատասխան հեռախոս, համակարգիչ կամ գիտելիք այդ գործողությունները կատարելու համար։ Նույնիսկ գումարը կանխիկացնելու համար երբեմն խնդրում են մեկ այլ հաճախորդի, որպեսզի օգնության ձեռք մեկնի։ Հասկանալի է նաև, որ այսօր ոչ բոլոր բանկերն ու խանութներն են համակարգին միացել, և ծառայություն մատուցող կամ սպասարկող
հաշկող կենտրոններից շատերում, այդ թվում մթերային և հագուստի խանութներ, տրանսպորտ, տեղատներ, բանջարեղենի ու այլ կրպակներ, գյուղատնտեսական շուկաներ դեռևս չեն սպասարկում անկանխիկ եղանակով։ Թեմայի վերաբերյալ տեսանյութ են պատրաստել այլ հեռուստաընկերության մեր գործընկերները։ Նորապատցի Հրանտ Մելիքյանը իր թոշակը ստանում է կանխիկ գյուղի փոստային բաժանմունքից։ Լսել է, որ կառավարության որոշմամբ փուլիսի 1-ից անկանխիկ եղանակով գնումներ կատարելու դեպքում ծախսերի 10% հետ կստանա, բայց չի հրաժարվում կանխիկից, իր պատճառներն ունի։ Առևտուրը ո՞նց անեմ, կանանչ եմ առնում, ո՞նց առնեմ, շուկա եմ մտնում, շուկայում հաշվիճը բանը դրածա, որ ես անկանխիկ առնեմ։ Կենսաթոշակառուների մեծ մասը կիսում է Հրանտի կարծիքը։ Ուշակերտցի Թովմաս Պապը նկատում է, եթե անգամ մեծ ցանկություն ունենա անկանխիկ եղանակով օգտագործել թոշակը, չի ստացվի։ Համայնքային և քաղաքային տրանսպորտին պետք է կանխիկ վճարի շուկայում գնումներ կատարելիս նույնպես, իսկ մթերային խանութներում հազվադեպ կարող է կիրառել կենսաթոշակի քարտը։ Քաղաքում բանում կարաս, պաճյուղական վայրերում ո՞նց կդելեն։ Ու քարտով առևտուր չես կարողանա։ Պամիդորն շուկայում 150 ա, գնա սուպերմարկետ, ի սուպերմարկետում 350 ա։ Հիմա ասենք կանխիկով կարանք, ասենք խոսքյունակ սիգար էր վերցեն խանութից, բայց խո ես չեմ կարա շուկայից եթան կարտոշկա վերցնել։ 70-ամյա Հովանես Մնացականյանը 39,000 դրամ թոշակ է ստանում, ասում է, բոլոր որոշումներն ու նորամուծությունները Հայաստանում հապճեպ են կատարվում, ըստ նրա նախ պետք էր հաշվի առնել թոշակառուների ունակությունները։ Քարտը այս պայմաններում չի աշխատի, ասեմ ինչի, նախ գիտելիքը չի երիկում օգտագործողի, երկրորդն էլ որտեղ ուզում ես մտեք կանխիկ, խանութների 90% ինքը հաշվարկով քարտի հաշվարկ համարյա չի անում, մանավանդ այս մեր ապրելակ տարածքում։ Հիմա այդ օրենքը, որ դրել են ժողովրդի հետ հաշվի նստել են, ժողովրդի կարծիքը հաշվի առել են, որ արել են այդ քայլը։ Հուշակերտցի Մերուժան Մարկարյանի խոսքով թոշակառուն գումարը կանխիկ ստանալու այլ պատճառ ունի։ Այդ գումարը մնում է բնակության ցերկին, թոշակառուների ցերկին, առնվազն 1-3 օր։ Այդ 1-3 օրվա ընթացքում, որ բանկերը ստանում են, տանում են սրապարկը, նրա պարկը, նրա պարկը, տալիս են, տակը ոչինչ չունի։ Հիմա այդ բանկերը, բանով, որ 10% դեթամ է ստանան, չի մնում։ Նշենք, որ քարտով գնումներ կատարելու դեպքում հետվճարումը չի կարող գերազանցել 5000 դրամը։ Վերադարձվելի գումարի 10%-ը փոխհատուցվելու է կառավարության և գործընկեր բանկի ֆինանսավորմամբ։ Փորձեցինք մթերային խանութներից պարզել, թե որքանով թոշակառուն կարողանա կենսաթոշակի քարտով գնումներ կատարել։ Նկարահանումներն արգելեցին, բայց ասացին, որ շատ դեպքերում կենսաթոշակի քարտը չի գործում, իսկ գյուղական բնակավայրերում գործող մթերային խանութներում քարտով վճարման համակարգ գրեթե չկա։ Ալթարուստաընկերություն, ռեգիոն 5+ համար։ Սյունիքում խնդիրները նույնն են, և սյունեցիների մտահոգությունները օրենքի հետ կապված չեն տարբերվում հանրապետության մյուս բնակավայրերից։ Մարզերում որոշման ամբողջական կիրառման համար դեռևս բավական ժամանակ կա, սակայն ինչպես այնպես էլ այլ օրենսդրական փոփոխությունների հանրային իրազեկումը շարունակում է խնդիր մնալ։ Տեղական, բայց դե դա մինչև գործի շատ ժամանակ է պետք։ Այդքան զարգացած շիմար պետությունը, որ կարա տենց շուտ հարմարվի քարտին։ Հեռուստատեսությամբ լսալ եք, դրանից հետո հաշվապահական կենտրոնում զգուշացրալա, որ այսևի բան կա էլի, անկախիկ պիտի առևտուր անեք։ Մենք առաջարկալի կասալ էիք, որ քարտավ կարաք առևտուր անեք, բայց ոչ մեկը մրևել հրաժարվում է։ Գյուղում մեծ խանութ չկա, 2-3 հատ շատ քասիպ խանութ է, ժողովրդն էլ չի փողոնեն, առևտուրն էլ չնա, ինչ չի որ ասենք, լավ քնում է։ Էլի ստիպված կամ վերջ են պիտի քնեն կամ գորիս քնեն։ Գորիսում քելու են քարտա մի օքի առևտուր անի, կարա վերջ են մեծ խանութում տինեն ապարատը, բրունումը չհասցնեն տինեն, դա պիտի լրիվ ապահովեն, վերահսկողություն լինի, նոր օրենքը տինեն, որ ժողովրդը կարան օգտվեն։ Մեր գյուղում չի աշխատի, ոչ մի գյուղում էլ չի աշխատելու։ Դա հարուստ պետությունը պետք փող ուշադրի, որ աշխատի։ Այս տարածքում ասենք մի հատ տերմինալ չկա, մի հատ վճարովի պյան չկա, ասենք դրանք ապահովեն։ Այդքան ապահովեն, նոր ասենք այդ օրենքը քիչեն մեջտեղ ասեն, որ աշխատի։ Գորիս պիտի քնաս, որ թոշակը ստանաս կամ վճարումին անես։ Ամեն դեպքում 6-7 կիլոմետր, ժամանակն է պահանջվում, ֆինանս է պահանջվում։ Թոշակը մեր բանափոշի բարի չէ, որ կարում չի քինը փոշտից ստանա,
բիրն են տանում ես։ Թոշակը ամսի 3-ին 4-ին են չէ տալիս։ Մինչև 3-4-ը, 4-ը ստանում եք, են կրած հաշիմները բիրն փակում, ունում տարդ եք կարմաց։ Ռեգիոն 5+ շրջանակներում այս շաբաթ նախատեսել ենք այսքանը, կհանդիպենք հաջորդ շաբաթ, ցտեսություն և ամենայն բարիք։Քո անհատական հաջողության բանաձևը, ծանր օրվա հաճելի ավարտը, Նոյեմի էքսկլյուզիվ, բացառապես բնական հումքով, սա է մեր սկզբունքը։ Նոյեմի, Գյումրիի օճառի գործարան։